Այսօրվա թեման վերցրել եմ հենց այնպիսի մի թեմա, որը ուղղակիորեն առնչվում է նոր տարվա հետ։ Կփորձեմ ձեզ ներկայացնեմ մեզ մինչ այժմ հայտնի աշխարհին, ամբողջ աշխարհին, ոչ թե մեզ ասելով նկատի չունեմ հայ ազգին, այլ ամբողջ աշխարհին մարդկությանը մինչ այժմ հայտնի ամենահնագույն, գրավոր, ոչ թե ասենք հետագայում գրի առնված առասպելներ կամ հետագայում գրի առնված ինչ-որ պատմություններ, այլ ամենահնագույն գրավոր կերպով փաստված, վկայված այն նյութը, որը հենց անմիջական առնչություն ունի նոր տարի գաղափարի հետ և ունի առնչություն մեզ, մեր հայերիս հետ, մեր հայկական լեռնաշխարհի հետ։ Իմիջիայլոց խնդրեմ բոլոր հեռախոսները եկեք անջատենք, ինքն էլ անջատեմ, զապիս ագնում։ Այդ իսկ պատճառով փորձեցի այսօր ներկայացնել այդ նյութը երկու տեսակետից, մեկ նոր տարվա գաղափարի հետ կապված, մեկ էլ կապված, ասենք, այդ գրավոր վկայության մեջ հայկական հետքը։ Նյութը կոչվում է Էնումա Էլիշ, բոլորին հայտնի է որպես Էնումա Էլիշ, դա այդ նյութի, այդ սեպագիր նյութի առաջին տողերն է, աքադերեն լեզվով գրված և թարգմանաբար նշանակում են երբ վերևներում, когда наверху։ Դա հայտնի է որպես կամ Էնումա Էլիշ անվան տակ, կամ արարման 7 աղյուսակներ անվան տակ, կամ մարդկության արարման 7 օրեր անվան տակ։ Այս ավելի շատ հայտնի է, եթե Վիկիպեդիայում կամ համացանցում որոնում փնտրեք, փորձեք որոնեք, ապա ավելի ճիշտ կլինի Էնումա Էլիշ ուղղակի հավաքեք և կտեսնեք այդ նյութը անգլերեն, ռուսերեն լեզվով կամ թարգմանվել է աշխարհի կարելի ասել բոլոր հիմնական լեզուներով, բայց ցավոք սրտի անբարոյական դարձած մարդկությունը, անբարոյական նկատի ունեմ թե բարոյական բարես բուն իմաստով, թե քաղաքական, թե մարդկային առումով, անբարոյական դարձած մարդկությունը այս մեծագույն նյութը չի գնահատում ըստ արժանավորի։ Մարդկությունը ավելի շատ խոսում է այս նյութից հազարավոր տարիներ հետո գրված, ստեղծված, շարադրված նյութերի մասին, հռչակում է այդ շարադրված նյութերը սուրբ գրքեր, սուրբ տեքստեր, կրոնի հիմք է դարձնում, բայց այն նյութը, որը սկզբնաղբյուրն է արարման մասին մարդկությանը հայտնի բոլոր սուրբ գրքերի, բոլոր պատմական ակնարկների, այս նյութը դարձել է աննշան ինչ-որ մի բան, մի կողմ դրված, մի կողմ թողնված, և մենք բոլորս և մարդկությունը և առավել ևս հայերս, հիմա դուք կտեսնեք, թե ինչ եմ ասում, առավել ևս հայերս, փոխանակ այս նյութը թարգմանենք, տարածենք և մեկնաբանենք, մենք թողնում ենք, որ սա անեն ուրիշները, իսկ ուրիշները դա անում են ըստ իրենց քաղաքակրթական բանաձևերի, ըստ իրենց աշխարհայացքի, ըստ իրենց մոտեցումների։ Սա այն պահն է, այն փաստերից մեկն է, և դու տեր չես կանում քո սեփականությանը, ապա սեփականության վկայականը ձևակերպում է մեկ այլ քաղաքակրթություն և ըստ իր հայացքի և ըստ իր մոտեցման ներկայացնում է դա աշխարհին իր մեկնաբանություններով կամ իր շեգյատուրված թարգմանություններով։ Ես մի քանի փաստ կբերեմ այսօր, ասենք երկար չենք խոսի, որ ապացուցեմ, թե ինչով է այս նյութը մեզ համար կարևոր։ Կրկնում եմ և նորից ընդգծում եմ նյութի կարևորությունը։ Սա մարդկությանը հայտնի մինչ այժմ աշխարհ արարման ամենահնագույն գրավոր վկայությունն է։ Սեպագիր տեքստ է, որը հայտնաբերվել է 19-րդ դարի կեսերին Ասորստանի նախկին մայրաքաղաքում, Ասորստանի թագավորի անձնական գրադարանում, աքադերեն լեզվով է, հետագայում հայտնաբերվել են նաև հին բաբելոներեն լեզվով
այս նյութի տարբեր աղյուսակները այժմյան ցավոք սրտի տեսեք այդ բառը Թուրքիայի տարածքում, այսինքն մեր պատմական Հայաստանի տարածքում դա 7 կավե սալիկներ է, ահա նրանց տեսքը, այսպիսի 7 կավե սալիկների վրա շումերերեն սեպագիր լեզվով գրված է աշխարհարարման ամբողջական վկայությունը։ Կրկնում եմ նյութը կոչվում է Էնումը Էլիշ, այսինքն երբ վերևներում։ Առաջին տողերը թարգմանաբար հայերեն հնչում են այսպես. երբ վերևներում ոչինչ կոչված չէր, եւ ներքևը դեռ անուն իսկ չուներ։ Պատկերացնում եք ինչ ժամանակների մասին է գնում խոսքը։ Կոչել, անուն տալ, անվանել դա միֆոլոգիայի առասպելաբանական գիտելիքների առումով նշանակում է ստեղծել, գոյություն ունենալ, արարել։ Եթե ոչ է մեկ բան, անուն է, անուն տրված չէ, կոչված չէ, նշանակում է դա դեռ գոյություն չունի, դեռ չի ստեղծվել։ Այսինքն այն ժամանակները, երբ տիեզերքը կոչված չէր, այսինքն տիեզերքը չկար, երբ ներքևը երկրագունդը, երկիր մոլորակը դեռ անուն չուներ, այսինքն դեռ չկար, այդ ժամանակների մասին է խոսքը գնում։ Ուրեմն այսպիսի 7 կավե սալիկներ են հայտնաբերվել եւ հենց դրանց մասին մենք այսօր կխոսենք։ Ուրեմն երկրորդ, երրորդ տողերը, Էնումը Էլիշի արդեն հաջորդ տողերը սկսում են պատմել մեզ տիեզերքի արարման առաջին սերնդի աստվածների ծնվելու մասին, առաջին սերնդի աստվածների քայլերի մասին, կռիվների մասին, նրանց դերակատարման մասին եւ հետագայում բերում են արդեն հասնում մինչեւ մարդու արարումը եւ Բաբելոնի հիմնումը։ Բոլորիս հայտնի, բոլորիս կողմից ընդունված կամ չընդունված, բոլոր աստվածները իրենց կերպարներով այս առաջին սերնդի աստվածների կոպիաներն են, պատճեններն են։ Աշխարհին հայտնի բոլոր աստվածները։ Հայաստան, Իսրայել, Հունաստան, չգիտեմ, Հնդկաստան, Պարսկաստան, Եգիպտոս, Չինաստան, Պոլինեզիա, ամենուր, տարբեր կերպարներով մեզ հայտնի տարբեր աստվածների անունները, ֆունկցիաները, նպատակները բխում են այս նյութում ֆիքսված առաջին սերնդի աստվածների կերպարներից, բացարձակ։ Թե շուտ գրքերը սնվում են այս նյութից, թե աստվածների կերպարները, բառափոխությամբ ֆունկցիաներ ավելացնելով, ֆունկցիաներ պակասացնելով, իրենց տեղական լեզվամտածողության աշխարհայացքին նմանեցնելով, իրենցը դարձնելով, բայց կերպարները սրանք են, ում մասին մենք այսօր կխոսենք եւ կխոսենք ամենակարևոր կերպարի մասին եւ տեսնենք որ մենք ինչ կապ ունենք այդ կերպարի հետ։ Ուրեմն երբ ոչինչ չկար, ոչ մի բան անվանված չէր, կար միայն նախաստեղծ Աբսում եւ մայրը ամենի Տիամատը։ Կրկնում եմ, կար միայն նախաստեղծ Աբսում եւ մայրը ամենի Տիամատը, որոնք խառնելով իրենց ջրերը կյանք են տալիս առաջին սերնդի աստվածներին եւ գնում են աստվածների անունները Կինգու, Լահմու, Լահամու, Անշար, Կիշար, Մումու։ Հետո արդեն Անշարը եւ Կիշարը ծնում են Անուին։ Անուն ծնում է իր առաջնեկին, Էայ, կներեք սխալ թույլ տվեցի,
այդ տողում էա չի հնչվում, այդ ծնում է իր առաջնեկին, նիդիմուդին։ Նիդիմուդ շուներեն թարգմանվում է նա ում տրված է արարման իրավունքը։ Սա մի կարևոր Աստծո մասին է խոսքը և առաջի անգամ նրա անունը մենք հանդիպում ենք նիդիմուդ տեսքով, նա ում տրված է արարման իրավունքը։ Նիդիմուդը ծնում է իր առաջինեկին Մարդուկին։ Այսքանով ավարտվում է առաջին Աղյուսակի առաջին այդ կարևոր նյութը։ Ուրեմն Կինգու, Տիամատը և Ափսուն ծնում են Կինգու, Լահմու, Լահամու, Կիշար, Անշար, Մումու, Լահմու, Լահամուն, Կինգուն, Մումուն ոչ մի սերունդ, ոչ մի տեղեկություն մենք չունենք, միայն ունենք տեղեկություն, որ Կիշարը և Անշարը ծնում են Անուին, հետո Անուն ծնում է Նիդիմուդին, Նիդիմուդը ծնում է Մարդուկին։ Ամբողջ նյութը այս կենում է էլիշ հենց այդ հերոսների մասին է խոսքը։ Եվ Տիամատը և Ափսուն իրեն ջրերը խառնելով իմիջիալոց և նյութում, սեպագի նյութում գրվում է իրար ջրերը խառնեցին, այդ ջրեր սեպանշանը A ընթերցումը ունի A և ունի երկու նշանակություն, ջրեր և սերմնահեղուկ։ Հիմա որը կուզենք ենել կթարգմանենք։ Ամբողջ այս նյութը պատմում է առաջին Աղյուսակը, որ երբ այդ առաջի սերունդի աստվածները ծնվեցին, նրանք լինելով ջահել, ասենք սենց, անդաստիրակ, սկսում են աղմուկ անել։ Իրենց վարքով, կեցվածքով, պահվածքով աղմուկ են հանում, խաղում են, եսին ինչ են անում և հայրը Աբզուին չեն թվում, որ նա քնի, հանգստանա։ Աբզուին սկսում է փնփնթալ, այմա դες լակոտներից հոգնացրին, բարի գուն իմաստով, չեն թվում հանգիստ քնեմ, չեն թվում հանգիստ իմ անկողնում պարկեմ ու հանգստանամ։ Շոազմը, զենքը սարնում եմ, գնամ սրանց բոլորին կոտորեմ։ Գնում է Տիամատը մոտ, իր կնոջ մոտ, աստվածների մոտ, իր այդ գաղափարը արտահայտում է, Տիամատը ընդվզվում, ջղայնանում, կատաղում, դու հիմար ես։ Իմ ասմամուսին մեր ծնված զավակներին ուզում ես կոտորել, չեմ թողի ես դա։ Բայց Ափսուն ունենում է մի օգնական այդ Մումու աստվածը, որը Ափսուին համոզում է, թե գնա կոտորի ես ջահելներին հանգիստ քո համար, հայր իմ հանգստացրելի քո համար, գնա ես ջահելներին կոտորի։ Այդ մասին իմանում են մեր ջահել աստվածները։ Խառնվում են իրար, ասենք բառացիորեն պանիկայի մեջ են։ Անուին ուղարկում են, որ գնա Տիամատի Ափսուին համոզի, որ ախր ձեր զավակներն են, տենց քայլ մի արեք, Անուն մոտենում է Ափսուին և Տիամատին, տեսնում է նրանց հզորությունը և վախեցած փախնում է։ Ուղարկում են երկրորդ դեսպանին, որը ևս վախեցած փախնում է, չի կարողանում իր ծնողներին համոզել այդ քայլը չանել։ Այդ ժամանակ խնդրում եմ ուշադրություն դարձրեք, առաջին անգամ աստվածներից մեկի բնութագիր է տրվում, Նիդիմուդի։ Այստեղ արդեն այս տողում Նիդիմուդի անունը գալիս է Էյա, Էյա, հիմա կհասկանաք ինչի համար։ Քանի որ Էյան է ասում է աստվածների մեջ ամենաիմաստունը, նա ինչ-որ մի նյութ է սարքում, այդ նյութով քնեցնում է իր հորը, Աբզուին, և սպանում է նրան։ Առնելով Ափսուից, իր տիարը, իր մե, շումերեն կոչվում է մե, որը ունի, մենք թարգմանությունը չգիտենք, բայց գաղափարը տեսնում ենք, որ դա գիտելիքների, իմաստության, հզորության, ուժի, ինչ-որ մի խորհուրդ է, ինչ-որ մի նշան, ինչ-որ մի բան է, որ ասենք դա ով դա ունի, որ Աստծո ձեռը մեն անցնում է, նա է դառնում տիրակալը բոլորի և ամենի, նա է դառնում գլխավորը։ Եվ մենք առաջին անգամ տեսնում ենք, որ ինչ-որ մի ձև քննեցնելով և սպանելով Աբզուին, Էան դառնում է այդ մե կոչված, այդ փառքի, այդ հզորության բանալին իր ձեռքն է վերցնում։ Ինչու է արդեն այստեղ նա հանդես գալիս Էա անունով։
է շումերերեն կնշանակի տեր, տիրակալ, աստված։ Մեր եկեղեցիներում կետարը մի դուք տեսնում եք, դա էություն չի, դա հնագույն բառն է, որ կոչվում է աստված, ուղղակի աստված։ Սպանելով հորը և դառնալով այդ մեր կոչված էության տերը, անունը փոխվում է, դառնում է Է-ա, է տեր, աստված, ա աբզու, այսինքն դառնում է աբզուի տիրակալ, Է-ա, որը ժամանակ է անցնում, ես շատ կարճ այդ բաներով շնորհակներով գնում, քանի որ շատ մարդիկ կան, որոնք այդ նյութերին ծանոթ չեն, դրա համար ամենայն հասարակ ձևով կփորձեմ շարադրեմ ամբողջ նյութը։ Որոշ ժամանակ հանգստություն է տիրում այդ աստվածների հարաբերությունների մեջ, բայց մումուն այն աբսույ օգնականը չի հանգստանում, սկսում է Տիամատին համոզել, թե ախր մայր ջան, քո ամուսնուն սպանեցին, նրա փառքը ուժը վերցրեցին իրենց վրա, քիչ է վրեժ լուծում։ Տիամատը չի համոզում, բայց վերջ-ի-վերջո բերում են, ասենք, ինչ-որ սադրանքներ են սարքում, ասենք, և Տիամատը որոշում է պատժել այդ ժայլ աստվածներին։ Այդ մասին նույնս լսում են ես մեր աստվածները, մյուս խառնվում, պանիկայի մեջ են գնում, ինչ անենք, ինչ չանենք, և դիմում են Է-ա աստծուն, ասելով դու ես ամենաիմաստունը, քեզ է տրված, դու ես վերցրել այդ մեկ կոչվածը, դու ես արդեն աբզուի տիրակալը և դու միայն կարաս դուրս գաս պատերազմի Տիամատի դեմ։ Էան լինելով իմաստուն, դա չի անում, գնում է իր առաջնեկ Մարդուկին, ինստրուկտաժ տալիս, որ ես քեզ ամեն ինչ կասեմ, թե ոնց անես, ինչ անես, ոնց դու Տիամատի հետ կռվես, բայց դու աստվածների խորհրդում պայման կդնես, որովհետև դու հաղթես Տիամատին, գերագույնը դառնաս դու աստվածների։ Տղուն միասին ինստրուկտաժ է սարքում և ուղարկում։ Դա կատարվում է, Մարդուկը դուրս է գալիս պատերազմի Տիամատի հետ, ստեղ դուք տեսնում եք այդ պատերազմի սեպագիր կերպարները, սա Մարդուկն է, սա է Տիամատը։ Իմիջիալոց, ես մեկ սենց չեղվելու եմ թեմայից, խնդրում եմ ուշադրություն դարձրեք Մարդուկի զենքի վրա, եռալեզուն։ Նետաղեղը երաժանի եռալեզուն, ուշադրություն դարձրեք։ Ու իշեք, թե մեր հերոսներից ով է այսպիսի նետաղեղ ունեցեն։ Սա այդ էնում Էլեշի առաջին տողերն են, և երկինքը դեր երկինք չեր կոչվում և այլ և այլ։ Ընթացքում մենք կգնանք, կանենք սրա վրա։ Ուրեմն Մարդուկը պատերազմի է դուրս գալիս Տիամատի դեմ, հաղթում է Տիամատին և նրա մարմնից, մարմնի տարբեր մասերից, այունից, աչքերից ստեղծում է ամեն ինչ այսօր գոյություն ունի։ Տիեզերք, մոլորակներ, աստվածներ, աստղեր, ամեն ինչ։ Ստեղծում է ժամանակը, ստեղծում է ժամանակը բաժանում է իր մասերի, նույնիսկ պսի մի բան կա, սա է պարոն Գրիգոր Գրիգորյանի գիտակրքրի, տարին բաժանում է 12 ամսվա և 12 ամիսը բաժանում է 3-ի Մարդուկը։ Բոլոր աստվածներին համար տիեզերքում ստեղծում է իրենց տունը, իրենց սրբատեղին, բոլոր աստվածներին տալիս է իրենց ֆունկցիան, այդ թվում իր հորը, Էային, իր պապին, Անուին և իր հոր եղբորը, Էնլիլին։ Ամեն մեկին իր տեղը տալիս է, ստեղծում է երկիր մոլորակը, ու այստեղ սկսվում է մեզ վերաբերվող մասը։ Երբ խոսք է գնում երկիր մոլորակը ստեղծելու մասին, տողեր այսպիսին են, մեզ փորձեմ դա գտնեմ։ Եվ սպանելով Տիամատին Մարդուկը
կտրում է Տիամատի գլուխը, լեր է դիզում վրան և նրա աչքերից սկսում են բխել Տիգրիս և Եփրատ գետերը, կրկնում եմ բաղել, կտրում է Տիամատի գլուխը, լեր է դիզում վրան և աչքերից բխում են Տիգրիս և Եփրատ գետերի ակունքները։ Սիրելի բարեկամներ, այս տողերը հայ չի գրել։ Այս տողերը գրվել է մեզնից 5-6 հազար տարի առաջ։ Այս տողերը մարդկությանը հայտնի աշխարհարարման ամենաառաջին նյութն է և այս տողերը աշխարհագրական ամենահնագույն վկայությունն են աշխարհարարման մասին։ Եվ այս տողերը ցույց են տալիս, թե որտեղ է արարումը սկսվել։ Տիգրիս Եփրատ գետերի ակունքները հայկական լեռնաշխարհում են եղել, կան և կլինեն միշտ։ Ոչ մեկը այս տողերին բանի տեղ չի դնում։ Ոչ մեկ այս տողերը չի թարգմանում և որպես անձնագիր կամ վկայական չի ներկայացնում համայն հանրությանը։ Իսկ այս տողերը մեր մասին են, կրկնում եմ, սա հայ չի հեղինակը։ Սա գրվել է մի քանի հազար տարի առաջ։ Ինչ լեռան մասին է խոսքը, կամ ինչ լեռների մասին է խոսքը։ Եթե դա բոլոր հնագույն աստվածներին ծնող Տիրամոր Տիամատի գլխի մասին է խոսքը։ Սա մեծագույն պատմական վկայություն է աշխարհագրական առումով, որը կոնկրետ ցույց է տալիս, թե աշխարհարարումը որտեղ է սկսվել։ Սա իմանալով մենք սկսենք հասկանալ բոլոր քաղաքակրթություններում առկա սուրբ լեռ հասկացողությունը։ Լինի դա պարսկական Հարաբարազայտին, հնդկական Մերուն, հունական Օլիմպը, չգիտեմ, ացտեկներ, մայաններ, հնդիկներ, բոլոր քաղաքակրթությունները խոսում են նախաստեղծ լեռան մասին, բոլոր քաղաքակրթությունները խոսում են նախաստեղծ հողի մասին, բոլոր հնագույն ամենուր դուք կտեսնեք այդ վկայությունը, որ ինչ-որ մի հատ անսահման մութ ծով էր, օվկիանոս էր, ջուր էր, որտեղ ասենք, միտեղ ասում է կրյան, հող բարձրացրեց, միտեղ օձը, միտեղ չգիտեմ թռչուն է, միտեղ ով, բայց ամենուր նույն նկարագիրն է, առաջին լեռ ջրից հառնող և նախաստեղծ հող։ Իսկ սա էնում է Էլիշը, մարդկության կրկնում եմ, ամենահնագույն գրավոր վկայությունն է այդ նախաստեղծ լեռան մասին և կոնկրետ տալիս է հասցեն, թե այդ լեռը որտեղ է գտնվում։ Այդ լեռը գտնվում է Հայաստանում, այդ լեռը մեր արարատյան լեռներն են։ Մենք տեր ենք այս գաղափարի, մենք տեր ենք այս ինֆորմացիայի։ Մենք գիտենք, որ Հայաստանն է նախաստեղծը, կրկնում եմ, սա հայ չի ասում, հայ չի գրել։ Այսօրվա հայ, ոչ թե հայ։ Հա, այսօրվա հայ, հա, դատեն կհասկանանք ինչ ենք ասում։ Սա 5-6 հազար տարվա գրավոր վկայություն է։ Դրանից հետո արդեն Մարդուկը կրկնում եմ տիեզերքում ստեղծում է իր հոր, հայայի, վեյայի տունը և այդտեղ ժամանակն է բաժանում, աստղերն է բաժանում, մոլորակներն է ստեղծում։ Հետո անցնում է որոշ ժամանակ և մի այսպիսի միտք է ծագում Մարդուկի գլխում, որ գործ պետք է արվի, սև գործ, և աստվածները պետք է հանգստանան, արդեն պատերազմը ավարտվեց, վերջացավ, աստվածները պետք է հանգստանան, և Մարդուկը որոշում է մարդ ստեղծել, Արարատ ստեղծել, շումերեն տակոչում է լու ստեղծել, հավաքում է աստվածներին, ասում է, մեզ մարդ է պետք, կին և տղամարդ, կին տղամարդ չասում, ասում է տարբեր սերի էակներ են մեզ պետք, լու է պետք, և աստվածներն ասում են միակ աստվածը, որ կարող է այդ գործը կատարել, դա քո հայրն է, նա է ամենաիմաստունը,
նա է մերի տիրակալը, խոսքը էայի մասին է։ Եվ էան ստեղծում է մարդ, հանդես է գալիս որպես արարիչ։ Եվ հետաքրքիր է, մանրամասներ չեմ բան, հարցեր կլինեն կպատասխանեմ, հետաքրքիր ինչ է, ասում է, հիշում եք Մարդուկի և Տիամատի պատերազմը, հիշում եք, թե Տիամատը իր զորքերի հրամանատար ում նշանակեց, ասում են հիշում ենք, Աստծու անունն է Կինգու, պատերազմի ժամանակ Կինգուին գերի է վերցված լինում, Կինգուն լինում է գերի վիճակում, Մոմու հետ միասին։ Դե ասում է, ես հումքը կտամ, դուք Կինգուին բերեք, զոհաբերենք նրան, արյունը խառնենք իմ տված հումքի հետ և կստանանք այն ինչ ուզում ենք։ Հետաքրքիր շատ տեղեկություն։ Աստվածներից մեկին Կինգուին զոհաբերում են և նրա արյունը շաղախելով ստանում են լու, մարդ, իմիջայել լու կնշանակի մարդկություն։ Եվ գալիս է տողեր, ահա մենք, ենքին էյան է ասում, ահավ ես արարեցի թող լինի մարդ, շումերեն դա հնչում է հալու, մերեն հալու հնազանդ բառ, հալու, թող լինի մարդ։ Ուրեմն, ես հետո արդեն մյուս սյունյակներ աղյուսակներում, արդեն գալիս է սկսում է Մարդուկի 50 անունները հնչել և այլ, արդեն դա կարևոր չէ։ Ես 7 սյունյակները եղել են որպես նոր տարվա դեմադրություն։ Ամեն մեկ օր, ամեն մեկ սյունյակ բեմադրվել է 7-րդ օրը, վերջին օրը Մարդուկի 50 անունները հնչեցնելով բարձրացել են Մարդուկի տաճարը, Մարդուկի տունը, Մարդուկի սրբատեղին և նրանք կատարել են զոհաբերություններ։ Բիբլիայում գրված արարման 7 օրը սա այստեղից է վերցված, թե 7 թիվը, թե ամեն օրվա ֆունկցիան։ Խմբագրված մի 1000, 2000, 5000 տարի հետո խմբագրված, արձանագրված։ 7-ն էլ, որ մենք շաբաթ ունենք և այլ, սկզբնաղբյուրը ես 7 աղյուսե սեպագիր նյութերն են։ Հիմա մի գլխի և աշխարհագրական վայրի մասին պատմեցի։ Հիմա պատմեմ ձեզ Էնումը Էլիշի ևս մի հայկական առեղծվածի մասին։ Ուրեմն Աբզում իմացանք, որ հայրն է, Տիամատը մայրը բոլոր հին աստվածների։ Տիամատ երկու սեպանշան է, տեսնում եք այդ երկու սեպանշանը։ Առաջին սեպանշանը ունի տի ընթերցում, երկրորդ սեպանշանը ունի 4 ընթերցման տարբերակ, ամտու, ամատ, կին, գին։ Տեսնում եք նաև նրանց թարգմանությունները։ Տի շումերեն կնշանակի ուրեմն և կող, տիակ, և մեծ հասակ, կյանքի մեծ տևողություն, հարգելի, պաշտելի ինչ-որ մի բան, հայերի լեզվով բացարձակ նույն բառը նույն նշանակության, տի ար, տի կին, տի ունք, տի ակ, նույն բառից բուն իմաստով։ Ուշադրություն դարձրեք երկրորդ սեպանշանի վրա։ 19-րդ դարի թարգմանիչը այս 3-4 ընթերցումներից վերցրել է ամատ տարբերակը, ենթադրելով, որ քանի որ աքադերեն ամատ, ամտու ավելի ճիշտ նշանակում է ծով, մեծ ջուր, շատ ջուր,
իսկ դեր ջրերի խառնելու մասին է խոսքը գնում, Տիամատը եւ Աբզում, վերցրել այդ բառը թարգմանել է որպես Տիամատ, եւ ասել աշխարհը այդ կերպարը, այդ առաջին սերունդների նախամորը գիտի որպես Տիամատ։ Բարեկամներ, այստեղ բառացի հայերեն գրված է Տիկին։ 4 ընթերցման տարբերակների մեջ կա 2 տարբերակ ընթերցման՝ կին եւ գին։ Եթե թարգմանիչը 19-րդ դարի իմանար հայերեն լեզուն, նա կտեսներ, որ այստեղ հայերեն գրված է ուղղակի Տիկին։ Իսկ Տիամատը հենց բոլոր աստվածների Տիկինն է, մայրն է, նախամայրն է։ Ես կրկնում եմ, ես նյութը թարգմանվել է շատ լեզուներով, բայց հայերեն ոչ։ Եվ չէ, իմ գրքում ես եմ թարգմանել, շատ փոքրիկ մասնիկներ ա թարգմանված, եւ իմ գրքում ես եմ որոշ բաների մակարդակով թարգմանել, թե հիմա ինչքանով է դա հաջող, անհաջող, ես չգիտեմ, ինչևից է։ Եվ աշխարհարարման այս կնոջ անունը Տիկին, եւ այս կնոջ գլուխը անմիջականորեն առնչվում է հայկական լեռնաշխարհի հետ եւ հայոց լեզվի հետ։ Ես լավ մյուս բաները չեմ ասում, այդ ժամանակին մի փաստ եմ կբերեմ ու դրանով մենք կավարտենք։ Հետո արդեն 7-րդ սունյակում միջայլոց երբ արդեն ամեն ինչ վերջացնում է, Մարտուկի հրամանով երկրի վրա կառուցում են աստվածների դարպասը։ Աքադերեն դա հնչում է Բաբել, այսինքն Բաբելոն քաղաք։ Բաբելոն քաղաք։ Բաբելոն քաղաքի շինարարության մասին ընկնում է իշը, կրկնում եմ, ինչպես է ասում, երբ տիեզերքը ավարտվում է, արարվում է, երկիր մոլորակը Տիամատի գլխի միջոցով ստեղծվում է, Մարտուկի պահանջով ստեղծվում է աստվածների դարպաս, Բաբել, կոչ Բաբ նշանակում է դարպաս, Իլ նշանակում է աստված, Բաբ, նշանակում է աստվածների դարպաս։ Արդեն դուք ձեր բաները միացրեք, հիշողությունը Մերիդուր դարպաս կոչվածը, Պուերտո Ռիկայում եւ ամենուր դուք կտեսնեք այդ դարպաս կոչվողը, դուր կոչվողը եւ այլ, այդ ամենը դուք կտեսնեք։ Այնտեղ կառուցում է տաճար, ինչի է ասում, ուրեմն այս պարագայում, մնում էլիշի պարագայում, դա կատարում են աստվածները, Բաբելը կառուցում են աստվածները։ Հրեական աղբյուրներում կա մի ասպիստակրքիր նյութ, Բաբելոնյան աշտարակի մասին, ես այս մասին ստեղծագործություն կարդացել եմ, ուղղակի այս թեմայով հիմա համեմատությունը բերեմ ձեզ։ Հրեական աղբյուրներում միացին նյութ կա։ Արարատից իջնում է մի ժողովուրդ, ով խոսում էր մի լեզվով եւ մի բարբառով եւ Սինար երկրում կառուցում է աշտարակ։ Մեր Աստվածը մեզ կանչեց եւ ասեց գնացեք տեսեք, այդ ժողովուրդը ինչ է կառուցում, որ իջել է Արարատից։ Մենք գնացինք, տեսանք եւ Աստված քանդեց Բաբելոնյան աշտարակը, այդտեղ նկարագրվում է արդեն լեզուների տարածումը եւ այլն։ Հետաքրքիր բան։ Արարատից իջած ժողովուրդն է կառուցում այդտեղ Բաբելոնը, այս պարագայում աստվածներն են կառուցում Բաբելոնը։ Հետաքրքիր է։ Այս աստվածները ունեն մի անվանում, Անուննակի։ Բոլոր այդ առաջին սերունդի աստվածները կոչվում են Անուննակի, որը թարգմանվում է ան նշանակում է վերև, կի նշանակում է երկիր կամ ներքև, եւ դրանից ելնելով թարգմանում են երկնքից ցած իջածներ, այլ մոլորակայիններ տարբերակն է առաջ քաշվում, բայց եթե մենք այս մի քանի նյութերը բաղադրում ենք իրար հետ, տեսնում ենք, որ կարող է խոսքը գնալ ընդամենը վերևից ցած իջածների մասին։ Բաբելոնի համար վերևը հայկական լեռնաշխարհն է, Հայաստան աշխարհն է։ Ես մի նյութ ներկայացնեմ այս թեմայից փոքր դուրս, ասացի, որ մարդու արարումը կատարում է Էան, Էայի մասին մի երկու բառեր խոսեմ ու հետո հարց պատասխանի անցնենք։ Ուրեմն շումերա բաբելոնական աշխարհընկալման մեջ կան
այդ լախմու, լախամուն, կինգուն, այդ բոլորը այս տեքստում նշվում են եւ այլևս մենք ոչ միտեղ նրանց անունները չենք լսում։ Բայց Էնկի, Էյան, Էնլիլը եւ Անը հետո արդեն նրանց սերունդները Մարտուկը, Նաբուն, չգիտեմ, Իշկուրը, Իշտարը, Դումուզին եւ մյուսները արդեն ծնվում են նրանց դերակատարությունը, կռիվները, հարաբերությունները, փոխհարաբերությունները, դա մենք ամենուր տեսնում ենք։ Բայց կա 3 հատ գլխավոր կերպար. Էնկին, Էյան, Էնլիլը եւ նրանց հայրը Անուն։ Ես Անու եւ Էնլիլի մասին 2 բառ կասեմ ու հայայի մասին ես Էնկիի մասին կուզեի մի քանի բառ ավել ասեմ։ Նկարագրում եմ մի բան, երբ 2 որդիները Էնկին եւ Էնլիլը իրենց հոր հետ ժրեբիա են գցում, քար են գցում եւ որոշում են ամեն մեկի որտեղ լինելը։ Անը բարձրանում է տիեզեր եւ այլևս ոչ մի բանում չի խառնվում։ Էնլիլին տրվում է միջին սֆերան, Էնլիլ կնշանակի քամու տիրակալ կամ շնչառության տիրակալ։ Են նու են է տիրակալ Աստված։ Լիլ կնշանակի քամի, օդ, շնչառություն։ Իմիջիալից որ Բաբելոնի աշտարակի հրեական պատմությունը ասում են քամով է քանդվում աշտարակը, այսինքն Էնլիլն է աշտարակ քանդողը։ Դա ուրիշ թեմա է։ Էնկին տրվում է երկիրը եւ կյանքը։ Այդտեղ արդեն մենք դրանում տեսնում ենք Էնկի, qui նշանակում է երկիր եւ կյանք, կյանքի եւ երկրի տիրակալ։ Ամեն հին Աստված ունի տարբեր անուններ, մի քանի 20, 30, 40, 50 անուն, այդ անունները այդ Աստծուն տրված ֆունկցիան է։ Ամեն մի այդ Աստվածը ինչ ֆունկցիա, ինչ գործառույթ ունի, այդ գործառույթը իրեն որպես անուն է հնչում։ Հիշեցնեմ, որ առաջի անգամ մենք այս Աստծո անունը լսում ենք նիպիմուտ, այսինքն նամ տրված է արարման իրավունքը, երկրորդ անգամ էա, աբզոյի տիրական, երրորդ անգամ էնկի, կյանքի տիրական։ Այդ են Աստվածն է, որ մենք էնում է հիշում, տեսանք Մարտուկի հայրն է, Աբսու սպանողը, մեր իրեն վերցնողը եւ մարդու արարիչը։ Այդ Աստծո անունների շարքում կա մի անուն, որ մենք ենք կրում, հայ, ուղղակի հայ, դա այդ արարիչ Աստծո մեր համար ամենասրբագույն անունն է, և ես վստահ եմ, որ մեր նախնիները հեռավոր հայ կոչվելով հենց այդ անունն են վերցրել իրենց։ Ես վստահ եմ, որ մեր Հայկ Նահապետը հենց այդ անունն է կրում։ Ես վստահ եմ, որ մեր Հայկ կոչված երկիրը հենց այդ անունն է կոչում։ Իզուր չէ, մենք ունենք Հայասա երկիր, շատ վաղուց։ Իզուր չէ, մինչ այսօր իբր թե չբացահայտված առաջին արիական երկիրը, որ աշխարհին հայտնի է որպես Միտանի, ինքն իրեն կոչում է հայի մեծ տուն։ Միտանի ժողովուրդ ինքն իրեն երկիրը կոչել է հայի մեծ տուն։ Սա չենք խոսում, սա չենք գովազդում։ Միտանի ամբողջ աշխարհը գիտի։ Ինչպես նաև այս պարագայում ամբողջ աշխարհը Տիամատ գիտի, բայց ոչ թե Տիկին։ Ամբողջ աշխարհում տրված է վկայությունը, որ նրա գլուխը հայկական լեռնաշխարհն է, հենց ինքը լեռնաշխարհը։ Եվ մենք անգամ դրան տեր չենք։ Հիմա ես այդ հայ Աստծո անունը ձեզ փորձեմ, սա իմիջիալոց իր այդ Աստծո տաճարի նշանն է, երկու իրար փաթաթված ոցերը։ Սա այդ Աստծո կերպարն է, ինքը թասը ձեռքին բռնած, թասից բխում են Տիգրիսը և Եփրատը։ Ինքը այդ երկու գետերի ակունքում է կանգնած, իրեն ինքն է սկիզբը Տիգրիսի և Եփրատի։ Կրկնում եմ էլի մեր մասին է խոսքը։ Հիմա ես ուզում եմ ձեզ, նայեք, խնդրում եմ ես կերպարներին նայեք։ Ինքնա
երկու գլխանի լերա մեջտեղ ինքը կանգնած, թասրից բխում են ջրերը, Տիգրիսը և Եփրատը։ Սա մեկնաբանում են որպես դժոխքի նկար։ Ենթադրում են, որ սրանք օձեր են, էսեք ցուցատալես իբր թե հրաբուխ։ Եղբայր, ինչքան պետք է մարդ ձգտում ունենա խեղաթյուրել անցյալը, որ սենց բաներ մեկնաբան։ Եկ գլխանի լերան արանքում թասերը ձերքին հայ աստվածը, ջերերը բխում են, երեխային խնդրեք լեր նկարի և ասեք այդ լերը նեզ նկարի, որ փայլփլա, գագատը փայլփլա, լույստա, ասենք չի նկարի։ Բայց տակի ծաղիկներ ինչ են, սա դժոխ։ Ես այնքա, լերների վրա կանգնած, ուսից բխում է Տիգրիսը Եփրատը։ Ես մավակ ուզում եմ իրա անվան հետ մի բար խոսեմ, ահա իրա ես աստծո, են աստծո վրենում այլ իշում հայրն է մարդուկի և արարիշն է մարդու, ահա նրա անվանման կերպարագիրը, ասենք ասպես, իդեոգրամը, չէ, պատկերագիր, նկարում են ձուկ և նկարում են յուղի աման, ես ընթացքում բաներ եմ հիշելու հետ եմ գնալու, յուղի աման ասացի ու հիշեցի, և որ այդ պատերազմը բանը Տիամատի մարդուկի վերջանում է, մարդուկը հավաքում է բոլոր աստվածներին, ասում է հիշում եք, որ դուք երդվել եք, որ պետք է ասենք, եթե ես հաղթեմ Տիամատին, ես լինեմ գլխավորը և այլ, հա, դե հիմա ասում է, նույն այդ երդումը նորից տվեք, և տալիս է երդման ծեսը, ինչպես են երդում աստվածները, ջրով և յուղով, փոքինչ լեզվին կումաներով, կում են անում ջուրը և յուղը, աստվածների երդման ծեսը, այդ յուղի ամանը մերոնն է, մերոնի մասին է խոսքը, մերոնի մասին է խոսքը, ուրեմն նկարելով ձուկ, շումերները կարդում են հա, և ունի նշանակություն կիսական, այո, մեր հայերեն հա, ինչ-որ մի բանի, ռուսեն ասեմ, դաբրոտա, ինչ-որ մի բան համաձայնվել, ինչ-որ մի բանի կնիքը դնել, վավերագրել, հավանություն տալ։ Երկրորդը յուղի ամանը նկարելու, կարդում են է կամ է, յա, յա, մեր հայրենում եղ բառը, որ բացեք բառարանը, կտեսնեք թե ինչ է գրված, արարել, ստեղծել, անվանել, հավանություն տալ, գոյություն, ծնել, ասինքն արարչական իմաստը ունի, ոչ թե մարգարին կարա եղ բառի առաջին նշանակությունները մեր հայերեն լեզվում հենց արարչագործության խորհուրդն է կրում։ Եվ եթե սենց նայում եք, ուրեմն սա իր անվանումն է, այդ նիբիմուտ, ենքի, էյա, հայա աստծո անվանումն է, այս նշանը ութաթև, նշանակում է աստված, ունի ընթերցում, ինչ հիմա ընթերցում է դինգիր, բայց հիմա հիմնականներ ասում են, որ դինգի չէ, դիգիր, մեր հայերեն դիգ բառը, սա աստված նշան է, ասինք եթե ոչ է մեկի արջև այս նշանը դրված է, նշանակում է խոսքը գնում է աստծո մասին, աստված հա, յա, կամ աստված հայ, Եվ պետք է ներկայացին մի ժամանակ, ինձ ասին, որ սխալ ընթերցում է, սա սենց ընթերցում չունի, հիմա ես ես, լավ, մինչև ասենք այդ ցույց տալը, ես էլ ասեմ։ Եթե մենք ես պատկերագրել, վերցնենք, եկեք դուք ինձ հետ միացեք, ես ես սխալ եմ, ասեք սխալ ես։ Ես պատկերագրերը վերցնենք, իրենց նշանակության, իմաստներով, ծիսական, այսինքն, ինչ-որ մի բան հավանություն տալ, հա, և, էլի եղը մերոնն է,
Մենք եկեղեցին որ գնում են մի բան ուզում ասել փաստի մերոնը միջև չքսես, դա ստուգ չի։ Կամ կնքի, միջև մերոնը չքսի կամ ջրով, չէ՞։ Նույն ֆունկցիաներն հազարավոր տարիներ հետո։ Անկամ խաչքարը միջև մերոնը տերտերը չքսի, դա խաչքար չի ելիր ներկայացնում։ Ինչ-որ մի քարի վրա զարդարված զարդ։ Եթե իմաստապ եկեք փոխենք, ստեղ դրենք հայերի եղ, ստեղ էլ գրենք հա կամ լինի, այդ հա բարի հայկական տարբերակները, ինչ ենք ստանում, եղիցի, եղիցի, փաստորեն հայ կնշանակի եղիցի, դա բուտ է, այսինքն արարման են պահ և արարիչը, ասում է եղիցին մարդ, եղիցին լույս, եղիցին կյանք, եղիցին երկինք, այդ բարը շումերեր են, ասինքն մարդկության է մինչև այսօր հայտնի ամենահնագույն քաղաքակրթությունը, այդ լեզվով հնչում է հայ, ու մենք էլ այդ անունը վերցել ենք մեր վրա, ասորին կոչվում է ասորի իր աստծո անունով, աշուր աստծո անունով, եբրայացին կոչվում է եբրայացի, քանի որ եբր բառը իրենց լեզվով կոչվում է սահման անցած, գետը խախտած, գետը անցած, Տիգրիս Եփրատ գետի մասին է խոսքը։ Բոլոր հին ցեղերը, էթնոսների անունները եւ որքան հին, այնքան ավելի իմաստալի կերպով թարգմանություն է, ֆունկցիա է։ Մենք հիմա մեր գիտնականներ ակադեմիան ընկած հայ անունի ստուգաբանությունը 21-րդ դարում չի բացահայտվում, չունի։ Կապում են հուրի, եսիմուն, Պողոս, Կիրակոս, ինչ-որ բաների հետ, բարերն են շուտ տալիս և վկայված է անունը, հայ։ Հիմա կասեք, այս աստծո անունը, այս ձևով, կա գոյություն այդտեղ։ Եթե տիկինս ինչ չի խաբել, նայք որնակի համար, հա, կանխատեսող և դրական բանավոր նախածանց, արտահայտում է թույլտվություն, համաձայնություն, նշանակում է, այո, իհարկե, թող այդպես լինի, maybe, դա բուջ է, ահա, մեր հայ նշանակությունը, ձուկը, պատահական ձուկ չէ, լոքո ձուկն է, ես 2-3 տարի արդեն մեր ընկերներով լոքո ձուկ են գնում մատաղանում, ես էլ է գյուղի ամանը, և քսուր, ոծման համար նախատեսված գյուղ, մերով, Հիմա ես ուզում եմ փորձեմ ձեզ ես եմ նայ քանի որ խոսում ենք նույն բանի որ ես մեր պատմեցի դա էր եւ բառանից վերցված տողերը լինելը ստեղծելը եղած ստեղծված ես իցե լինի եթե լինի նույն իմաստները լինի, maybe, to be, let be, ռուսեն, դա բուջ է, խախոնների լեզվով հայ բուդ է, այսպեսով հայա, ես համարում եմ հայա նշանակում է եղիցի, հիմա խնդրեմ ձեզ, ուրեմն սեպագիր տեքստ, սա կոչվում է Հին հայ աստծո նվիրված աղոթք Նարամ Սին թագավորի ողջության և հզորության համար։ Սա այդ հիմն է, ես այս տողնա, սա է այզա, գինգի, հա, յա։ Ես հիմնի տրանսկրիպցիան, ես չգիտեմ տիկիներս դա դրելա թե չէ, ոչ թե թարգմանությունը, իմ ուզած կամ ձեր ուզած այլ, խնդրեմ, խնդրեմ, հին, հայային, ֆոլ նարամսին, առաջին տողը, երկրորդ տեղը, խնդրեմ, դինգի, դ, հայա,
Ընտրեմ, դինգիր, ասինք աստված, հայա, բարեկամներ հյուրասայքսան կիսա թարգմանում կամ գրի։ Դա ամերիկյան շումերագիտության կենտրոնի թարգմանություններն են։ Աստված հայա։ Ուրեմն վերադառնանք մեր բանին, էնում է Էլիշին և անցնենք հարցերին։ Ուրեմն ես 7 սյունյակը էնում է Էլիշը, ասացի, որ դա նոր տարվա բեմադրություն է, հին Բաբելոնում, 7 օր ու գիշեր, ամեն մի օր ու գիշեր մի աղյուսակը բեմադրվել է։ Երկրի քաղաք դեն ժամանակ քաղաք երկրներ են, այդ երկրի թագավորի, ժողովրդի, քրմերի, բոլորի մասնակցությամբ և կոչվել է Ակիտու, այսինքն նոր տարին իրենց լեզվով կոչվել է Ակիտու, ինչպես ասացի նշանակում է ջուր, կի նշանակում է կյանք, դու նշանակում է տու, կյանքից ջրից կյանք տու, կամ ջրից կյանքի ծնվել, կամ ջրից կյանքը վերածնվել, այս իմաստները ունի այդ Ակիտու կոչվող նոր տարվա տոնակատարությունը։ Մենք սա էլ ենք թողել ուրիշների, այնքան հարուստ ազգ ենք, այնքան հարուստ ենք, որ ամեն ինչ նվիրում ենք։ Հիմա այս տոնը տոնում են ասորինները, հենց այդպես էլ կոչում են Ակիտու և ասում են հին բաբելոնյան և ասորական նոր տարի, թե ինչ կապ ունեն, չգիտեմ։ Եվ մենք կապ ունենք, արդեն ես 2-3 փաստ ընդամենը բերեցի, որ մենք կապ ունենք այս ժառանգության հետ։ Մենք դրան տեր չենք և դրան տեր է ասորի ժողովուրդը։ Սա այդ Տիամատի շումերական, բաբելոնական, հին բաբելոնական պատկերացումն է Տիամատի մասին, օծի տեսքով, և նրա կողքն ողջ տիեզերքը ֆրֆռում։ Նա է կենտրոնը տիեզերքի, Տիամատը, Տիկինը հայերեն ասած։ Եվ բոլոր համաստեղությունները, բոլոր աստվածները Տիամատի կողքն։ Ես են Մարդուկն է, ես են Տիամատն է, ես են ինքը Տիամատն է։ Հետաքրքիր սիմվոլիկաներ է, շատ հետաքրքիր։ Սա հնագույնն է, բայց եթե հիմա դուք նայեք ես բացի ես հնագույն այդ սեպագիր, որ շումերների, բաբելոնացիների կողմից կամ աքադների կողմից մնացել է, դրանից հետո, արդեն հազարավոր տարիների ընթացքում, այս կերպարը լրիվ խեղաթյուրված է։ Ինչ հրեշավոր ասենք, ինչ հրեշին վայել, ինչ կարելի է նկարել, Տիամատի տիկնոջ մասին նկարում։ Այդ մուլտիկներում, այդ խաղերում, որտեղ ինչ-որ մի հրեշավոր բան եմ ուզում, կերպար եմ ուզում մտցնեմ, Տիամատի անվան տակ եմ մտցնում, ժողովուրդ։ Չեք զգում, որ սա պատմության խեղաթյուրման ֆունկցիաներ է կատարում։ Իմ մոտ է տպավորություն է ստեղծում, ինչքան խոհանում եմ հին քաղաքակրթություն ուսումնասիրության մեջ, ինչքան խոհանում եմ, այնքան զարմանում ու շշմում։ Ինձ թվում է, որ ինչ-որ մի կենտրոն կա, որտեղ բոլոր հնագույն սիմվոլիկաները պետք է անպայման վարքապետում, տարբեր ձևաչափերում, պետք է անպայման սիմվոլիկաները վարքապետ, քանի որ սիմվոլիկաներ են գիտելիքներ փոխանցող տեսքերը։ Նրանց միջոցով է գիտելիքը փոխանցվում։ Ոչ մեկը հազարավոր տոմանոց գիտ չի կարդա, բայց սիմվոլին նայելով, նկարին նայելով, կերպարին նայելով, իր մոտ կտպավորվի ինչ-որ մի բանը լավա թե վատը։ Ես Մարդուկի Տիամատի կռիվն անորից, խնդրեմ, ասորիները տոնում են Ակիտու։ Արդեն դա վերնվում է հարսանյական, այդ ամսին այդ օրը ասենք իրենց հարսանիքներ անցկացնեն, եսի մինչեր անեն, աստծոք է, ստեղ ասենք իբր թե աստվածն է, Մարդուկ ավելի շիպել, ասենք Մարդուկն է, Տիկինն է, և այսինք այսպես հարսանք խնդրեմ, ինչ գեղեցիկ ծեսերեն է։ Բաբելոնի նման, բանը սարքած, ես իշտարի դարպաս է կոչում, ասենք Բաբելոնում չկա հիմա, սրա մասունքները տայր են Բերլինում, ասենք ինչ-որ մուզեյում դա հավաքել են, ինչ-որ եսի որտեղ չեմ են իմանում, սարքել են, և դա ասենք ծեսեր են անցկացնում, իրենց Ակիտում։ Ես էլ ասենք Մարդուկն ու Տիամատն են, խնդրեմ տի, հայերեն, Մարդու տարիք, ասակ, ժամանակի շրջան տարիներ, տի։ Էլի Մարդուկը Տիամատն են, այդ սալիկներն է, Մարդուկը Տիամատն է, խնդրեմ, ես ասենք
մեր ժամանակի ինչ որ մեկը նկարել է, թե ոնց են ակիտուր տոնը Բաբելոնում սա Իշտարի դարպասն է, Իշտար հետո Աստարտա, Անահիտ, տենց ասեն փոխող աստվածու կերպարը, Էլևի աղջիկն է միտեղ հայ աստծո հասնացում է եւ այլն։ Իբր թե մարդուկ, այս մարդուկի արձանն այլ նա է երալեզու երաժանիքները, դուք այս կերպարը կտենաք հնդիկների մոտ, որպես աստվածային զենքան, սա կտենաք։ Հետո դարպասն է ակիտուի ծեսն, գեղեցիկ կերպով կատարում են, այս էլ ասենք էլի տարբեր ասենք ձևերով տված է, ելնում է էլի։ În պատմությանը թե Մարդուկը Տիամատի գլուխը դրավ գետի վրա, նրա լեր կառուցրեց և նրա աչքերից բխում էր երկու գետեր։ Պատրանք չլինի, թե դա Մասիսի մասին է խոսքը։ Խոսքը պիտի գնա Ծաղկունյաս լեռների մասին, կամ Ծաղկյո լեռների մասին, որը Մասիսից դեպի հարավ է գտնվում։ Դա Բագրևան գավառն է Հայաստանի։ Այդտեղ է գտնվել Սրբազան Արատաերկիրը և այլն։ Այդ նույն տարածքից է իրոք Եփրատի ակունքը այսօր, այդ նույն տարածքից է եղել հնում Տիգրիսի ակունքը, որտեղ Տիգրիսի ակունքը հնում եղել է Վանալիճից վերև։ Տիգրիսը սկսել է Ծաղկունյաս լեռներից, այն ժամանակ Վանալիճը երկու մասից է եղել, հյուսիսային մասը կոչվել է Արտեուս լիճ, առանձին եղել, հարավային մասը Տոսպա լիճ, այդ Ծաղկունյաս լեռներից գետը հոսել է Արտեուս լիճ, հետո ընդեղից դուրս է եկել առանձին հունով անցել է Տոսպա լիճ, Տոսպա լիճի մեջից Քարանձավով դուրս է եկել Տավրոսի հարավային կողմը, որ այսօրվա Տիգրիսի արդեն կողմն է։ Այսինքն, այդ նույն Ծաղկունյաս լեռներից պատմականորեն սկիզբ են արել Տիգրիսն ու Եփրատը։ Հիմա այստեղ պատկերված է հենց երկգագաթ լեռ, երկգագաթը էլի պիտի նշանակի նույն Ծաղկունյաս լեռները, որտեղ այնտեղ երկու բարձր գագաթ կան, Թոնդրակն ու Նպատը։ Հնում ամենաբարձր գագաթը Նպատն է եղել, այսօր Թոնդրակն է, որտեղ Թոնդրակը գործող հրաբուխ է, ժամանակի ընթացքում դա բարձրացել է։ Հնում ամենաբարձր գագաթը Նպատն է եղել, այդտեղից իր անունն է գալիս Նպատակ։ Եվ մինչև քրիստոնեության սկզբի դարերը հայերը հենց Նպատ լեռան ստորոտում նավասարդ էին տոնում, դա եղել է երկրի ամենասրբացված, ամենակենտրոնական մասը, այդտեղ է եղել է 3-րդ դարի վերջում հայոց դարձը, մկրտությունը, Գրիգոր Լուսավորչի ձեռքով եւ այլն։ Ինչ վերաբերում է այս լեռան ստորոտում ծաղիկների նկարագրությանը եւ լեռան վրա, դա հենց բռնում է լեռան անվան է Ծաղկունյաս լեռներ կամ Ծաղկյո լեռներ, պարզապես ուղղակի այստեղ գրած է Ծաղկյո լեռներ, լեռներ հոգնակի եւ ծաղիկներով։ Եվ դրա համար այդ երկու գետերն որ կան, Տիգրիսն ու Եփրատն են ընդհանրապես։ Սա այս նկարի մասին, ուղղակի այստեղ գեղեցիկ նկարված է այն, ինչ որ մենք գիտենք պատմականորեն։ Երկրորդ հավելում ուզում եմ անել այդ անունակների մասին։ Անունակները, ասվածներ եւ այլն։ Ում սիրելիներս, շատերը գիտեք, շատերն էլ դեռ երևի չգիտեն։ Անունակը հայերենում վկայված բառ է։ Կա Երեմիա Մեղրեցու անունով մեզ ասած բառարան, Երեմիա Մեղրեցին այդ բառարանի վերջին խմբագիրն է, այսպես ասած, բառարանի 5-րդ դարից է սկիզբ առնում, Աշտության դպրության ամենասկզբից։ Հետո անընդհատ լրացվելով, խմբագրվելով հասել է մինչև Երեմիա Մեղրեցին, որի խմբագրած օրինակներ հետո տպագրվել է, այսօր էլ կա հրատարակված։ Երեմիա Մեղրեցու բարգիրք հայոցում կա թերանունակ բառը, որի իմաստն է հոգևոր կամ հոգևոր մարդ։ Հենց այն ինչը նկատի ուներ Յուրան իր ասացի մեջ։ Այսինքն այդ բառը հայերենում կա, այդ անունակը ինչ-որ վերացականան, հասկանալի, անբացատրելի անուն չէ։ Երրորդ հավելումը լրացումը ուզում եմ անել մեի մասին է, որ ասում է Էան կամ Էնգին իր հորից խլեց մեն, ինչ բան է այդ մեն։ Մե բառը ևս հայերենում կա պահպանված, դա սեպ է, որը գրվում է լատինական կամ հունական տետարի ձևով, հունական տաու կամ լատինական տետարի ձևով է, ուղղաձիգ եւ վերևը կարճ հորիզոնական սեպ։ Այդ նշանը պահպանված է մի քանի ձևով։ Հայերենում բառը պահպանվել է մեհյան ձևով, հոգնակի, յանը հոգնակի վերջածանց է։ Իսկ սեպի պատկերը արտաքին տեսք է, ինքնին պահպանվել է շատ զարմանալի, ուրեմն այսօր երկու տեղ ունենք դրա վկայությունը, մենք Հայաստանյայից բոլոր եկեղեցիներում, մեր հին եկեղեցիներում սեղանը, պատարակի սեղանը նույն ձևի է, ուղղաձիգ սյուն, քարեսյուն, վրան հորիզոնական սալ։ Այդ հիմա է, որ մի ասում բան փոխել են, զիզի վրան նկարներ են դնում, վեր են ազել պատկերասրահ։
դա նորամուծություն է։ Ավանդական այսօր Արցախի բոլոր եկեղեցիներն են այդպես, Սյունիքի եկեղեցիների մեծ մասն է այդպես, Լորվա եկեղեցիների շատ մեծ մասն է այդպես, բոլորի սեղանը ամենահին ավանդական ձևով է, ուղղաձիգ վրան քարե սան։ Այդ նույնը մենք այսօր գտնում ենք Պորտասարում բազմաթիվ հուշարձաններ են տեղված, բոլորը համարը առանց բացառության ունեն նույն կառուցվածքը, ուղղաձիգ վերևը հորիզոնական մասով քարե կոթողներ, մեհեր, եթե մեհերը հայերեն գրենք մեհյան կստացվի, դա էլ տաճար է, մեհյան տաճար է նշանակում, ընդեղ բոլորն ասում որ Պորտասարում տաճար է տեղված։ Սա իլրացում է յուրայի ասածներ, ես այսքան եմ ուզում ավելացնել։ Կան հարցեր, ժողովուրդ ջան։ Շնորհակալություն։ Ես մեմ դրանք են նկարը, որ Տիամատը եւ Մարտուկը կրում են։ Դուք ասացիք, որ Տիամատին շատ են նկարում տարբեր վախենալու։ Հրեշ որպես, չգիտեմ ասենք ինչ որ հրեշավոր կերպար, էսի ինչ։ Այսինքն այս նկարը հին նկար է, թե նոր նկար է։ Սա հինն է։ Բայց այս հնում էլ այք այդպես վախենալու կերպար։ Չէ, ես չի ասի, դու ասում նայ շարքանը վախենալու բան, չէ, դու նայ, եթե մենք նայենք, մենք բոլոր հին աստվածներին անպայման վախենալու կերպարով ենք տեսնելու։ Եգիպտոսից սկսած, ասենք այն Խալդեյան Հումորով ասեցի, ինչու է, կենթանու եւ ասեմ ինչու, ասենք, իրականում էնում է իր պատմությունը, դա տեքստը թվագրվում է մոտավորապես 2000 մեր թվականությունից առաջ երկրորդ հազարամյակ մոտավորապես, բայց ավելի հին եղած տեքստի խմբագրված տարբերակ։ Այսինքն ամեն մի քաղաքակրթություն այս տեքստը խմբագրել եւ իր աստծուն է վերագրել այն ամենը, ինչ կատարվել է իրականում։ Մենք չգիտենք, ասենք, օրինակ, սրա ամենահին վարիանտում, ասենք, ամենահին տարբերակում Տիամատը ինչ տեսքա ունեցել կամ ոնց է, ասենք, այդ արդեն ասորական Բաբելոն, այդ ասորական շրջանի կերպարն է եւ Մարդուկն է կարևորը, Մարդուկը դառնում է իրենց գլխավոր աստվածը, Մարդուկը եւ արդեն ամեն ինչ Մարդուկն է, բայց այնքան բարոյական են գտնվել, որ այն կարևոր ֆունկցիաները թողել են այն աստծուն, ով որ դարել է։ Ասենք, եթե մենք սենց վերլուծենք այս տեքստը, մենք ենթադրենք, որ հենց հայ աստվածն է երևի եւ Ափսուի հետ կրվողը եւ Տիամատի հետ կրվողը, դες մարդու ստեղծման տարբերակը։ Քանի որ շումերական շատ աղբյուրներում մենք տեսնում ենք, որ հենց հայ աստվածն է մարդուն արարում, կենում է իշում, խմբագրել է ակադացին, ասում է Մարդուկը որոշեց, ասեց, արի մարդ ստեղծենք, բայց էլի ստեղծողը հայ աստվածն է։ Իբր թե Մարդուկը որոշում է, հերն էլ արարում, ասենք զգում ես, որ խմբագրված է, ասենք ինչ մի բան, Մարդուկին պետք է անպայման դերը բարձրացվի, հետո ասենք իր արդեն վերջի աղյուսակը իր 50 անուններ է սկսում նշել, որ անունները նայում ես, ասենք բոլոր մյուս աստվածների ֆունկցիաները վերկանում է իր վրա։ Եթե ուզում եք իմանալ, սենց կարելի նույնիսկ ասել, որ ստեղ է այդ միաստատության գաղափարը ծնվում։ Արդեն այդ 50 անունը Մարդուկը, որ սկսում է թվարկել է, Քամու աստված այդ ես եմ, սարերի աստված այդ ես եմ, ջրերի աստված այդ ես եմ, արարիչ այդ ես եմ, ամենաիմաստուն այդ ես եմ, ինչքան կողքից աստվածներ կա, սա այն ֆունկցիաները վերկանում է իր սեփական աշխարհում ու դառնում են ամենակարևորը Բաբելոնում։ Ըստ հետազոտողների ենթադրություն կա, որ այս կերպարն է հենց մեր էպոսի բելը։ Կա սենց ենթադրություն։ Մարդուկ, Նեմրոդ, Բել։ Տենց բան կա, վերլուծություններ կան, ասենք, լրջագույն վերլուծություններ կա, ու կարելի է համաձայն, որ հենց սա է Բելը։ Եթե սա սենց է, եթե դա տենց է, ես ինձ իրավունք վերապահեմ նա վերլուծություն կատարել։ Հայկ ու Բելի հետ կապված, Հայկը հիշում եք, որ ասում է Բաբելոնում, Բելը դառավ, բալի ամեն ինչ վեկալեց իր ձեռը, ես կոմենքով, եղբայրը եղբորը սկսեց սպանելը, կողը թուրքոխել եւ այլ, իրեն հրճակեց ամենատիրակալ եւ Հայկը իր ընտանիքով, իր հարազատներով կամ իր զորքով 300 հոգով հեռացավ Բաբելոնից։ Հիմա եթե սա
մոտենանք սրան որպես միֆոլոգիա, եւ ըստ միֆոլոգիայի հոգեբանության եւ տրամաբանության սահմաններում ասենք վերլուծելը կստացվի, որ այն պահի երբ Մարդուկը դառնում է Բաբելոնի գլխավոր աստվածը եւ սկսում է ամեն ինչ վերագրել իրեն, հայ Աստծո հետևորդները իմանալով որ դա տենց չի, որ հայ Աստվածն արարիչ է, հայ Աստվածն է ջրեղի փրկիչը, թողում եւ Բաբելոնից հեռանում են իրենց հոր երկիր, հարկ, չէ, պարոն Բրոցյան, հարկ ինչքան գիտեմ նշանակում է նախնյաց, չէ, նախնիներ։ Այդպես մեկնաբանվում է, Կա։ բուն ծաղկում է նույն հայք բառը։ Այսինքն նախնյաց երկիրը, որտեղ դուք հիշում եք, հայ Աստվածն է կանգնած եւ նրա թասերից բխում են ջրերը, սկիզբը, ակունքը։ Դե մենք կտենց նայենք հայք ու բելի կռվին ու անունն էլ հայք, այսինքն հային պատկանող։ Դրանից 2-3-4 հազար տարի հետո ասենք մարդկան չէին ասում ազգություն, ասում են քրիստոնյա, կամ մուսուլման, կամ բապտիստ, առանց ճշտելու ազգանունը։ Միգուցե նաև այդ ժամանակ հայ կանունը հենց նշանակում է հենց հայ Աստծո հետևորդ։ Միգուցե այդ կերպարը հենց հայ Աստծո տաճարի քուրն է գլխավոր, որ տեսնելով որ իր հոր անունը Մարդուկն է վերագրվում, որդուն, ասում է եղբայր, այդեն չի, դու ուրանում ես քո հորը եւ վերադառնում է հորի երկիր։ Եթե մենք այդպես վերագրվենք, մենք չունենք այդ նյութի ամենանախնական տեքստը, շումերական տեքստը, մենք ամենահինը որ ունենք դա բաբելոնական եւ ակադական տարբերակներն են, այսինքն մենք հիմա այդ էնոմենիշը կարդում ենք, ակադական տարբերակներն են, բայց խմբակիները են ժանակ ավելի բարոյական եղել, քան այսօր։ Նրանք գրում են, որ սա արտագրված է հին աղբյուրներից, հին շումերական ամենահին աղբյուրները, կտոր բաներ ունենք, ասինքն ամբողջական, որ այից մինչև վերջ սա տրվի, տենց բան չունենք, ընդեղ գնում է նամու աստվածուհու մասին է խոսք գնում, մյուսների, բայց ամենտեղ Աբզունը ամենտեղ է, աբզու բառը կա ամենտեղ, ենկի էյա նիդիմուտ հայա, ենկի էյա նիդիմուտ հայա, մեկ էլ էնլիք, ես երեքն են ասենք, հիմնական դերակատարները էնլիլն ու ասենք երկու աղբերն են, էնլիլն ու մեկ էլ հայան, ենկին։ Այդ Աստծո կերպարը այսօր ցավոք սրտելի տարածված չի, մի բանի տայա մենք այս մասին խոսում ենք, որ հայ ընթերցումը ունի, Փառք Աստծո արդեն մեր դասագրքերում ընդամենը մեկ տող այս մասին գրվում է, մեկ տող Զարտակ Մոսիսյանի ջանքերով, արդեն մեր դասագրքերում դպրոցական գրված է, որ ըստ առասպելաբանության հայկը մեր ազգի նախահայրն է համարվում հայկը, որի ծագումնաբանությունը մեզ անհայտ է, բայց միջակայքյան աղբյուրների համաձայն հայկը հայ Աստծո կամ հայ Աստվածն է կամ հայ Աստծո զավակն է։ Ու ասենք այն նկարն է դրած, այն ուսերից ջրերը բխում են, փոքրիկ նկար է դասագրքում դրած, հիմա մեր դասատուները թող գոնե անգամ ֆայմի գործակից ունենան, որ այդ տող է կարդան, ասեն, բայց հայ Աստվածն է, այս որտից եկա։ Թող գոնե այդքան ֆայմի գործակից ունենան։ Եթե հայ ու բելը գիտենք, առասպելը, բայց հայ Աստվածն ով է, ես որտեղից հայ Աստված ծավեց ապրել 21-րդ դարում։ Ես կամ բան, հարց խտրեմ։ Ինչ ենք մենք մեզ հայ կոչում, մեզ արմեն ենք կոչում։ Մենք հայ, բայց արմեն։ Շատ սենց վտանգավոր թեմա է դա ասելը, քանի որ ասենք, օրինակ, եթե հայը փաստերը ունեմ, տեսնում եմ, կարող եմ դա որդենից հորինել այլ ներկայացնել, դա ապացույցներ են, ապա Արմենիա, թե ինչ ենք, մենք մեզ Հայաստան կոչում, մյուսները մեզ, ու Հայաստանը ես հասկացա ինչի, ամեն դեպս ձեզ ներկայացվեցի, Հայաստան կնշանակի հայային պատկանող երկիր, հայ կնշանակի հային պատկանող, ես Աստծո մասին է խոսք, իմ խորին համոզմամբ, ու պետք է դրանից վախենալ, քանի որ եթե մենք նայում ենք աշխարհի բոլոր հնագույն վկայությունները մենք տեսնում ենք մարդու արարիչը, մարդու ստեղծողը, այս Աստվածն է ջրհեղեղից մարդուն փրկողը,
այս Աստվածն է, մարդկանց գիտելիքներ տվողը, այս Աստվածն է, մարդկանց բուժողը, իմաստություն տվողը, կյանք տվողը այս Աստվածն է։ Ուտեղ վատ զգալ պետք չէ, ասենք այդ Աստվածների շարքում ամենալավ, ամենախելոք, ամենաբարին հայ Աստվածն է, ենքի, նիդիմուտ, ենքի, էյա, հայա, եւ այլ, ինքն է։ Հիմա մենք ինչ այդ որ մենք եկեք այդպես կոչում ենք այս Աստծոանով, ես արդեն վստահ եմ, եւ այդ բառը որ կոչում է Եղիցի, ես նույնպես վստահ եմ։ Հատինչ են մեր մյուսները կոչում Արմեն։ Կարանք տարբեր վարկածներ ունենանք։ Մենք ունենք վարկած, որ մենք ունեցել ենք առ Աստված։ Նույնիսկ այդ հարցը տվեցին, ասենք, միջանցքում, կրկնում եմ, սա մի քիչ վտանգավոր թեմա է, քանի որ տարբեր մարդիկ, տարբեր առասպելաբանական նյութ են իրենց շուրջը ստեղծել, նույնիսկ ասենք են մակարդակ, որ եթե մի բան պակասում է, նոր Աստծո անուն են հորինում։ Ցավոք սրտից վերջի 100 տարում մենք տենց վիրուսի մեջ ենք։ Մենք ինչ-որ կերպարներ ենք հորինում, որ ապացույց չունեն բացարձակի տիպի կերպարի գոյության մասին, բայց հորինում ենք, հետո դիք ենք տպագրում, նկար հազարդում, հետո դա ներկայացնում ժողովրդին ու մարդիկ ասեն սկսում են տարբեր միտեղ ասենք Արաստված ենք ունեցել, որ ասենք եղել է գլխավոր Աստվածը, միտեղ Արամազն է եղել գլխավորը, միտեղ Վահագն է եղել գլխավորը, ես չգիտեմ։ Քանի որ այդ ամբողջ նյութը ըստ իմ հետազոտությունների գնում է մաքսիմում 4500 թվական մեր թվարկությունից առաջ։ Դրանից այն կողմ այդ կերպարների մասին նյութ չկա։ Իսկ այդ են թվականներն է եւ տարածքում եւ ամբողջ աշխարհում մի կաշկալամատ է սկսվում։ Թե Բիբլիայի ստեղծումը, թե Ռիգվեդայի, թե Ավեստայի, թե բոլոր հնագույն քաղաքակրթությունը սուրբ գրքեր կոչվածները մոտավորապես թվականներին են ստեղծվում։ Բոլորը ու կրոններ է ստեղծվում։ Այդ 300-400-500 տարիների ընթացքում մոտավորապես են տպավորությունը, որ ինչ-որ այս տարածքում ինչ-որ մի հրաբուխ է ժայթքել, էթնոհրաբուխ են ես դա անվանում։ Էթնոհրաբուխ է մի ժայթքել եւ սկսել են ծնվել կրոններ։ Սկսել են ծնվել խմբագրված տարբերակներ սուրբ գրքերի կամ Սվետի Պիսանիա, եսին ոնց։ Ար կամ Արմեն բառով ես իմացած սկզբունք ունեմ, եթե ինչ-որ բան ինձ բարձրացում եմ բարձրին, ես փորձում եմ գնամ ամենահին աղբյուրը գտնեմ։ Քանի որ ես մենակ այդտեղ եմ ճշմարտություն հայտնաբերում։ Դրանից հետո 10 տարի առաջ ինձանից ավելի խելոք մարդը ինչ ա գրել, 20 տարի ինչ ա գրել, չի հետաքրքրում, քանի որ ես էլ շատ բան կարամ հորինեմ ինձանից գրել։ Փաստը տակ ես նոր կհամոզում, փաստը։ Ամենահինը որ գնում եմ հասնում շումերական սեպագրերի։ Ունդեղ տեսնում եմ առ, որ նշանակում է լույս, փայլ, դրական մի ամբողջ էմոցիայի մեջ պարունակող գաղափարագիր, իմաստ, սեպագիր, ան, բար, առ, ասենք արև, նույնիսկ կարելի է ասել, արև։ Իմ արև, Աստծո հետ է բար։ Եթե սա եմ ղեկալում ես որպես ինձ համար նյութ փաստ, Արմեն կնշանակի լույսի մարդիկ, արևի մարդիկ, արևի պաշտողներ, մոտավորապես հենց կլա, դա մեկնաբանում, արևի երկիր, ու դա ունի բոլոր հիմքերը կոչվելու տենց, քանի որ մենք էլի շատ ուրիշ վկայություններում, հնագույն վկայություններում, տեսնում ենք, որ Հայաստանն հայկական լեռնաշխարհը հենց կոչվում է արևի երկիր, արևի ծագման երկիր, դեպուս արևստեղից չի ծագել երբեք, բայց Հայաստանն են կոչել արևի ծագման երկիր, նույնիսկ նկարագրել են Համլետ ունի այդ մարդաշային այդ թեմայով լավ գործեր արած, այդ խանի լեռը և արևի ծագումը։ Անկամ մենք ունենք աղբներ, որ մեր երկիրը կոչվում է արևելքի երկիր։ Ինչի՞։ Մենք արևելք չենք։ Վաստոկ։ Ու մի ամբողջ արևծված է սկսվում այդ բառի վրա, Արմեն ջան։ Այդ արևելք բառը եբրայերեն նշանակում է կադմուս, արևել, կադմուս։ Հլամ մետ հիշեք Բիբլիայի դրախտի տեղը աշխարհագրական։ Այգի կառուցեց Էդեմում արևելքում, արևելքում արևելքից արևելքում Էդեմ։ Դեմ դա բառ չի ուղղակի։ Այն նշանակում է շումերերեն տուն, դեմ այգի։
Եբրայական մի ուրիշ աղբյուր ասում է արևելք է կոչվում, արևելք է կոչվում ոչ այն պատճառով, որ այնտեղ է ծագում արևը, այլ որ նա նախաստեղծն է, առաջնայինն է, սկզբնականն է։ Առաջին մարդը, միջև Ադամը, ով է եղել ըստ Բիբլիայի, Տալմուդի կամ Տորայի, Կադմոսը դա իդեալական մարդ էր, Աստծո ստեղծած բիբլիական Տորայի վերսիայով, Կադմ, առաջին մարդը, որ աստվածածին էր, Ադամը Եվան արդեն մեղսակորներ են, մեղք են գործել, որ երեխա են ունեցել։ Մեր հայտնապետի Թորանանունը ոնց է, Կադմոս։ Ինչերա, ինչ թելերա մեկը մեկին կապվում և դու տարբեր նյութեր ես բերում իրա գլխի հավաքում։ Ու ես վստահ եմ, որ արմեն բառը, այդտեղից նաև արիացի արի բառը, արևի հետ առնչվող բառն է, արևի հետ առնչվում։ Այսինքն արևապաշտներ, արևի երկիր, արևելքի երկիր, արևի ծագման երկիր, ինչ աշխարհակում այդ ամենը փիլիսոփայական, միֆոլոգիական, առասպելաբանական տեսանկյունից աշխարհ հայացքով։ Հայրենիք, ծննդավայր, գիտելիքներ տված երկիր, աստվածների երկիր։ Այսինքն այն երկիրը, որտեղից մարդիկ լույս են ստացել, լույսը եւ ոչ այսքան էլ ճիշտ, լույս, արև լույս ոչ թե ասենք այն պրիմիտիվ տեսանկյունից, այլ ուղեղի ինֆորմացիայի, գիտելիքների, կանոնների, ճանաչողության, աշխարհընկալման, աշխարհստեղծման, յակուտների մոտ աշխարհը ստեղծում է Արարատ ծովում։ Մոր է Արարատ, աշխարհի ստեղծումը։ Եվ ամենուր նույն բանը, խարա պարսիկների մոտ, ասենք, խարա բարազայտի, որտեղ է այդ լեռը։ Հնդիկների մոտ, մերու լեռը, լավետ ուսումասեր ենք այդ մերու լեռի առեղծվածները։ Կամ հարա բարազայտի լեռը, կամ Օլիմպ լեռան, հունական։ Մենք գիտենք, որ Աստված այդ լեռը իրականում հնում ոնց է կոչվել, և նրան ջուր տվող գետը ոնց է կոչվել։ Արաքս։ Անգամ ռուսական Վոլգա, Արաքս։ Մերու լեռից եկող Ամուդարյան, Արաքս։ Բասկերի Սուրբ լեռը և այդ լեռան կողքը գնացող գետը, Արաքս։ Ու ասպես շարունակ։ Արմեն ինձ թվում է, արմեն կնշանակի արևի մարդ, արևորդի։ Տենց կարանք ասենք, արևորդի։ Նրանք մեր կողքի արևանները մեզ անվանել են, արևորդիններ, կամ արևապաշտներ։ Իմ տպած, մենք մեզ անվանենք արարման գաղտնագիրը կրող ժողովուրդ։ Հայեր։ Շումեր։ Էտել արդեն երորդ առեղծվածն է, էտել երորդ առեղծվածն է։ Շումերն է, և խեթեր, սոմխեթ։ կնշանակի շան, դա մեր հայերեն քն է, հայք, վայք, ք, պատկանելություն, սոմ, դա նույնն է, ինչ-որ շում սոմ նույնն է, նույնն է, ծեք ինչ տակի վիճակը ասենք, մենք այդ հին ժամանակներից մեր կողքը հարևան չունենք այսօր, ամենահին հարևանը, որ մեր կողքը մնացել է, պարսիքներն են, վրացիներն են, պարսիկների մասում չխոսենք, કારણ որ շատ կաշկալամատներ է կատարվել, ասորներն ուր են ասորներն, ուր են, ու այդ ամենահին, որ այդ ժողովուրդը մեր հին հարաբերական իմաստով, մեր կողքը մնացել է, մեզ անվանում է Սոմեխ, էխը դա կրկնում եմ էրն է, կամ քը, եթե մենք այդ բառը նայենք, Սոմեր, շումեր, իմիջանոց Սիրիայում կամ մի համայն, որ կոչվում է Սոմեր, մոտ 200,000 մարդ ապրում, և հայերին նրանք անվանում են քերիններ, հայերը, ասում են հայերը մեր քերիններն են, բառը չեն հիշում, ես ձեզ որ ոնց է հնչում, բայց քերին, մեզ անվանում են քերի, միջանոց մեկ էլ ասեմ մի հատ բան վերջոս են մի բան եղավ, մեր չեչեն հետ էի զրուցում, խելոք չեչեներ, ասում է գիտես մեր պապերը ձեզ ոնց են անվանում,
հայերեն, ասի ոնց, գրքի ժողովուրդ, ռուսերեն սենց, նարոդ կնիգի, Եվ ոնց է հնչում։ չեմ հարցրել, անկերտ, իրանց լեզվով ոնց է հնչում, շատ չեմ հարցրել, չգիտեմ։ Դե, կամ կրթված, կամ սուրբ գրքի իմաստով, գրքի ժողովուրդ, Տիրոջ ինչ որ դետա տնտակալա մեկնաբանել, բարեկամներ հարցեր չկան,